ինչ հարցեր են եւ նաեւ Արայիկ Հարությունյանի հետ կապված արդյոք խնդիրներ քննարկվել են։ Նա 2 միլիոն նախարարությունը 2 միլիոն 700 հազար էր տրամադրել մետրոյի մոտի այդ բեմականացման համար։ Չել են падգամավորների կողմից եւ ինչ հարցերին պատասխաններ են եղել։ Սիմոնյան, բոլոր առօրյա բոլոր ինչ հարցեր կան, որոնք որ падգամավորները գտել են ճիշտ հարցնել, եւ մասնավորապես ինչի վերաբերում։ Բոլորն էլ էական են, եթե դուք կոնկրետ, եթե դուք կոնկրետ Համ չեմ լսել համանձական դատարանի հետ հարց չի հնչել, ընդհանուր խոսացվել է, բայց որևիցե կոնկրետ հարց չի հնչել։ Հնակավոր պաշտոնակատարներ, իրենք անում են իրենց աշխատանքը։ Դե գիտեք ինչ, չեմ կարծում, որ հիմա ոնց եք պատկերացնում, խմբակցության նիստի ժամանակ հարց են չի եւ ասվի, չէ, այդ չէ, չի քննարկվում, նման հարցն է պես։ Ինչի՞ պետք է Արայիկ Հարությունյանը պաշտոնից ազատ։ Պարոն Սիմոնյան, այն որ տրամադրվում է այդքան ծեր ոչ այդքան գումարի տրամադրում, որը բան չեմ կարող ասել, բայց եթե ինչ-որ մարդիկ պետքա որոշեն, որ ներկայացումնա լավը, որ ներկայացումը վատը, ու դրա պատճառով ինչ-որ բաներ պահանջեն, ես կարծում եմ, որ մենք որևիցե առաջ, որևիցե բանի չենք հասնի։ Մեկին, չգիտեմ, կլկլոց ա դուր գալիս, ինքը հետո այդ կլկլոց երկող երկչի հետ չի համարում դա թուրքական, չի համարում դա արաբական, այդ երկերը դնում ա իր պատին, հա, եւ հետները նկարվում գրում է իմ ախպերս, դա նորմալ է, ու այսինքն մենք պետք է իրար համար որոշենք, թե որ ներկայացումը ում համար նորմալ է եւ ինչ։ Ժողովուրդ, ավելի կարեւոր թեմաներ կան, քան այն թեման, որը որ բոլորը ուզում են հիմա, այսպես ասած, շրջանառության մեջ գցել, չգիտեմ, ինչ որ ազգայնական ինչ որ բաներ գցել, հուզական ինչ որ բաներ գցել։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը այնպիսին է, ինչպիսին որ կա, այն բարոյականության, այն արժեքների, բարձագույն արժեքների, որը որ հրճակվել է եւ որը որ բոլոր հայերին, գրեթե բոլոր հայերին հարիր վարվելակերպը, եւ ես խնդրում եմ բոլորին, հա, այդ նման են մանրը եւ էժան հնարքներով մեզ էլ վերագրում են, էլ չգիտեմ, էլ աթեիստ ենք, էլ չգիտեմ, էլ սատանապաշտ ենք, էլ ինչ ասես կարող են ասել, մի օր էլ կարող են ասել, որը չգիտեմ, ասենք չգիտեմ, ամեն հնարավոր բան կարող ասել, թող վերջացնեն այդ բանը, որովհետեւ այդ ամենը հաջողությամբ չի վերջանալու, հաջողություն չեն ունենալու, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ այսօր փող են տալիս մարդկանց, որպեսի նման ձևով մեզ վարկաբեկեն չի ստացվելու։ Այդ կլկլոց, երբ ասում եք բարգավաճ Հայաստանի падգամավորին, նկատի ունեք կլկլոցի վրա։ Ես նկատի ունեմ ընդհանրապես երևույթը, ես նկատի ունեմ ընդհանրապես երևույթը, թուրքական, արաբական երաշխությունը։ Իդեպ ես ձեզ ասեմ, եթե ինչ-որ մեկին դուր գալիս թող լսի, բայց եկեք այդ սահմանները չդնենք, թե ով ինչ պետքա, ինչ ներկայացում պետք է գնա, չգիտեմ, աղջիկը պետք է շալվար չհագնեն, եւ այլ, վերջացրեք այդ խոսակցությունը։ Հայաստանի Հանրապետությունը աշխարհի երկիր է, ազատ երկիր է, ունի իր ավանդական եւ մշտապես պահելու իր ավանդական արժեքները, բայց մարդկանց վրա եւ մարդկանց ցանկությունների, մարդկանց ճաշակի վրա բռնանալ որևիցե մեկը իրավունք չունի։ Ես է շատ բան կա, դուրս չի գալիս, շատ։ Թեմայի շուրջ, պարոն Սիմոնյան, Զելյոնկա լցվեց։ Եկեք հերթով, հա, որտեղ դուք արդեն հարց, հա, ես անպայման ձեր հարցին կարող եմ խորհրդի մասով քննարկում եկավ Պազգեմանյանը։ Այո, հարց են չեց, եղավ արձագանք, ես անձամբ մնացել եմ եւ կրկնեմ իմ կարծիքը, որ հանրային խորհուրդը անիմաստ կառույց է։ Այսինքն պետք է լուծարել, պարոն Սիմոն։ Վարչապետը ասեց իր կարծիքը, պատմեց իր վերաբերմունքի մասին, որը որ ես կարծում եմ հիմա ճիշտ չի, հեչեսնեմ։ Գիտեք ինչ, այն որտեղ այն սենյակը, որտեղից ես հիմա դուրս եմ եկել, որոշում կայացնելու սենյակ չի, դա շփում էր падգամավորների հետ։ Ինչպես է դի պատկերացնում, պետք է լուծարվի կառույցը։ Ես համարում եմ, որ այդ կառույցը, ես ներողություն եմ խնդրում այդ միգուցե սուր բարի համար, բայց այդ կառույցը անիմաստ կառույց է, որ ոչ թե նրա համար, որ ես եմ դա տենց ասում, այլ նրա համար, որ եթե դուք տեսնեք այդ կառույցի գործնեությունը, ես չգիտեմ, կա լուրերագրող, որը կնշի հիմա, որը մի քանի գործողություն, որ այդ կառույցը արել է եւ Հայաստանի Հանրապետության հանրային կյանքում դա նշանակություն ունի։ Գիտեք ինչ, այդ հարցը ես չեմ կարող պատասխանել, երևի ենթադրում եմ, որպեսզի հասկանանք վերջի վերջո, արդյոք այդ կառույցը հնարավոր է չի գործել, ենթադրենք անցյալ իշխանությունների հետ ինչ որ հարաբերություններից ելնելով, բայց մեծ հաշվով կրկնում եմ, ես համարում եմ, որ այդ կառույցը անելիք չունի։
Չէ, իհարկե ոչ։ Այդ հարցերը դուք եք անդամներն էին, պարոն Սիմոն։ Տեսեք, падգամավորները ուղղակի հարցեր էին տալիս, բայց կադաստրի հետ կապված որևիցե հարց ես չեմ լսել։ Վերջինը եւ Զելյունգայի հետ կապված որոշ անգամ արվեստագետներ ասում են արվեստ չէր այդ ամենի ինչ ներկացված եւ դրան համահունչել եղավ պատասխան, որ Զելյունգա լծրեցին այդ ամսը։ Գիտեք ինչ, տարբեր ժամանակահատվածներում, չգիտեմ, իմպրեսիոնիստներին տարբեր ինչ-որ մարդկանց, ինչ-որ մարդիկ հետապնդել են, չեն հավանել։ Հիմա Զելյունգայի մյուս քայլը որն է, խարույկի վրա այրելը, հա, կամ ով է որոշում ես ինչ պետք է անեմ, կամ ինչ պետք է նայեմ, կամ որ ներկայացումն է, ներկայացում, որը որ ներկայացում չի, շատ տարբեր բաների հետ կապված վերաբերմունք է եղել։ Կյանքը եւ կոմերցիան ցույց է տալիս, թե որ մշակույթի ձևը լավն է, որը որ ապրում է, որը որ ճանապարհ է ունենում։ Նորից եմ կրկնում, այդ ազգայնական եւ ծայրահեղ բաները Հայաստանի չի կարա Հայաստան կոնվենցիայի մասով քննարկում եղել է։ Ժողովուրդ, նորից հարցնում եք այդ քննարկումը, հարց եղել է։ Հա, հարց եղել է, դուք գիտեք, որ Վենետիկի հանձնաժողովը եզրակացություն է տվել, հիմա կուսումնասիրեն, թող ուսումնասիրեն, իրենց եզրակացությունը կտան, ըստ դրա կշարժվենք առաջ, հա։ Պարսիմոնյանից ողջի գետի մասով եղավ։ Չէ, հարց չի եղել, ես համձամ չեմ ասում։ Չէ, չի քննարկվել կառույցը լուծա։ Ես իմ կարծիքը ասացի ձեզ։ Ես ասացի, որ երբ նայում ես այդ կառույցի պատմությունը, հասկանում ես, որ այդ կառույցը որևիցե պտուղ չի տվել։ Դե գիտեք ինչ, Վազգեն Մանուկյանը ասում է, որ ինքը պատրաստ է հրաժարական տալ, որ եթե վարչապետը չի ուզում իր հետ աշխատել, նախ չեմ հասկանում ինչի այսքան քննադատություններից եւ մնացած բանից հետո ինքը հենց ինքը այդ նման որոշում չի կայացնում, եթե ինքը իրեն տեսնում է քաղաքական դաշտում, այսօր ես կարծացի, որ նույնիսկ պատրաստվում է քաղաքականության զբաղվել եւ այլ եւ այլ, իր գործն է։ Ես համարում եմ, որ այլևս Վազգեն Մանուկյանի եւ շատ ու շատ տարբեր ոչ այնքան ներողություն եմ խնդրում կարևոր թեմաների մասին, մեկ հարց է լրիվ բավարար, հա։ Կետը միջև ապրիլ է, չէ՞։ Օրենքն է ասում, որ միջև ապրիլը, մնացածը ես ինձ այն հին ժամանակ ես նորին ծանոթ չեմ, ներողություն եմ խնդրում, պարտավորվում եմ ծանոթանալ եւ ձեզ արձագանքել։